Ոստիկանության աշխատակիցներն այցելել էին Ավանի հոգեբուժական կլինիկան, որտեղ մայիսի 13-ից ոչ իր կամքով պահվում է Կոմիտաս 56 շենքի բնակիչ Ամալիա Նազարեթյանը։ Հիշեցնենք, այս կնոջ հոգեբուժարան տեղափոխելու մասին ահազանգել էր հայկական ժամանակ օրաթերթը, տեղեկացնելով, որ կինը խնդիրներ է ունեցել իր պատշգամբի տակ հենց գտնվող Իդեալ խանութի հետ, և Նազարեթյանը խնդրով պարբերաբար դիմել է ոստիկանության։ Համաձայն թերթի հրապարակման մի անգամ էլ թաղային ոստիկանն է եկել կնոջ մոտ և հորդորել ստորագրել մի թղթի տակ։ Տիկինը հրաժարվել է ստորագրել, ինչին հաջորդել է արդեն հայտնի պատմությունը։ Մի մեքենա է եկել բակ ու կնոջը մեկ հոգեբույժի և 4 ոստիկանի միջամտությամբ բռնի ուժով տեղափոխել են հոգեբուժարան։ Ոստիկանության աշխատակիցների հոգեբուժարանում լինելու ընթացքում ներկա էինք նաև մենք, սակայն մեզ այդպես էլ թույլ չտվեցին տեսագրել, ձայնագրել կամ գոնե ինչ-որ տեղեկատվություն ճշտել այս դեպքի հետ կապված, քանզի այդ պահին կլինիկայում ղեկավարությունից մարդ չկար։ Ավելի ուշ գլխավոր հոգեբույժ Սամվել Թորոսյանը մեզ հետ ունեցած զրույցում տեղեկացրեց, որ ուսումնասիրի հիվանդին և հնարավորություն կտա մեզ նույնպես տեսակցել նրան, սակայն այս պահի դրությամբ մի բանում վստահ է, հնարավոր չէ առողջ մարդում պահել հոգեբուժարանում։ Ոստիկանության հասարակայնության հետ կապերի բաժնից ավելի ուշ պարզեցինք նաև, որ բժիշկը թույլ չի տվել ոստիկաններին տեսնել Նազարեթյանին ագրեսիվ վիճակի պատճառով։ Հիվանդությունը սուր հոգեշնչառական հիվանդություն է որակվել։ Եթե կա դատարանի որոշում, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն այլևս չի կարող միջամտել, ասաց Աղամալյանն, ավելացնելով, որ իրենց գնահատականներով ամեն ինչ օրինական է եղել։ Կինը հոգեբուժարան է տեղափոխվել մայիսի 13-ին, մայիսի 15-ին հանձնաժողով է կազմվել կնոջ հարկադիր բուժում ստանալու առիթով։ Սակայն, քանի որ Ամալիա Նազարեթյանը դեմ է եղել հարկադիր բուժմանը, հոգեբուժարանի տնօրենը դիմել է դատարան և արդեն մայիսի 18-ին դատարանը որոշում է կայացել հարկադիր բուժման համար։ Այսինքն, ընդամենը 5 օր է տևել կնոջը հոգեբուժարանում հարկադիր պահելու գործընթացը։ Այդ դեպքում, երբ ոստիկանության հասարակայնության հետ կապերի ստացված տեղեկատվության համաձայն, Ամալիա Նազարեթյանին հոգեբուժարան տեղափոխելու համար ստացվել է ընդամենը 1 դիմում հարակից Կոմիտաս սրճարանից, որտեղ էլ ըստ սրճարանի աշխատակիցների կինը մի 2 սեղան է շրջել։ Թերևս տարօրինակ է, որ այդքան հապշտապ որոշում է կայացրել դատարանը մի դեպքի հետ կապված, որտեղ կինը հանրությանը ոչ մի վտանգ չի ներկայացրել։ Փորձեցինք այցելել հենց այդ սրճարանը, որտեղ սակայն զրույցն աշխատակիցներից մեկի հետ սկսվեց հավես չունեմ մենեջերին կանչելու արտահայտությամբ։ Ինչպես հավասարտեց ինչ արժանապատիվ ձեր հավես է տեսակալիս։ Ես լրալով եմ ուզում ձեր մենեջերին հարց ուղեմ. Ինչ խնդիր ա եղել, որ հիմա վրա դուք դիմում եք գրել, որպեսզի այդ մարդուն տանը հոգեբուժարան։ Ես հրաժարվում ձեր հարցերը պատասխանել։ Մատուցող, բարմեն, ով է եղել, որ բացի ձեզանից նաև այդ հարցը չկա, իրանցից ոչ ոք։ Ոչ մեկ իրավասում չի, էլի այդ հարցը։ Այսինքն դուք տեղյակ չեք։ Չէ, մենք ոչ մի բանից տեղյակ չենք։ Այցելեցինք նաև Ամալիա Նազարեթյանի բնակության վայրը, գրեթե բոլոր մուտքերն ու բոլոր դռները թակելով փորձում էինք պարզել դեպքի մանրամասները, սակայն տպավորություն ստեղծվեց, որ շատերն այսօր վախենում էին որևիցե մեկնաբանություն անել։ Լավ, իսկ ձեր ներքևի հարևանին ճանաչում եք, չէ՞ երևի։ Հարևանին ձեր ներքևի բայց ձեր հարևանն այնքան չենք ապրում ընդհանրապես, թե ամիսը մի անգամ գալի պատուհանները բացում ենք, մաքրում, դրա ոչ մի բան չգիտեմ էլ իսկ դեր։ Դուք Տիկին Ամալիայի այս բնակարանում բնակվող, Տիկին Ամալիայի հարևանն եք, չեք ճանաչում իրան։ Ինչպես ասացին, մեզ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից հոգեբուժարանի հատուկ գրանցամատյանում հայտնաբերվել է, որ Ամալիա Նազարեթյանի անունը այստեղ 2 անգամ է նշված եղել, ինչը նշանակում է, որ նա մի անգամ արդեն եղել է հոգեբուժարանում։ Այնուամենայնիվ, այս գրառմանը չեն հավատում շենքի 23 բնակիչ, որոնք նամակ են գրել Հայաստանի գլխավոր հոգեբուժին, ոստիկանապետին և Երևանի քաղաքապետին կնոջ Նազատ արձակելու նպատակով։ Արդեն շենքի բակում հանդիպեցինք նրանցից մի քանիսին, ովքեր համարձակություն ունեցան վել մեզ հետ իրենց իմացածով։ Ես միակ մի բան հաստատ կարամ ասեմ, իդեալ հետ ինչ-որ խնդիր եղել է, չգիտեմ ինչ եղել, ինչ եղել, բայց մի բանը հաստատ է, ինքը գիշ չի, ինքը ոչ մի պրոբլեմ չի ունեցել, ինքը լիովին նորմալ մարդ է, իրան գլխին սալքել են հետի։ Նա ազնիվ կնի գալ է, նա ինտելիգենտ կնի գա, հասկացող, ինստուտավար, նրանից ես այդքան բան չեմ ստացել։ Այսինքն մինչև օրս նման խնդիր չեք տեսել։ Չեմ տեսել։ Հլա բարիություն կար, այնտեղ փուճուր երեխեքը, որ դուրս են գալու մանգալու խաղալու,
գրպանից մի ակշակալ կհաներ երեխուն կտար։ Ըստ ձեզ ի՞նչն է պատճառը, որ հենց Իրան է կան ու որոշեցին, որ նման Իրանից եմ լսել, որ ասել է գիշերը շտապօգնություն են ուղարկում ինձ, գրանոց տանեն, եսի մունչանեն, հիվանդ դեվացնեն։ Ինքը նորմալ կնիկ էր, ինքը կրթված, ավարտված, շատ խելացի կնիկ է ինքը։ Մենք վատ բան չենք տեսել Իրանից։ Դուսը միշտ բարևել է, շատ խելացի կիրթ կին է ինքը։ Կռիվ չի արել։ Կռիվ չի արել, բայց այդ որ գրել են ինքը, ասես ինքը ոչ մի բան չի։ Տարօրինակ բաներ չունի ինքը, կրթված, խելացի կնիկ է ինքը։ Մենք չգիտենք ում հետ է խնդիր ունեցել։ Հա։ Այդ օրը դուք տեսել եք, որ եկել է։ Չէ, չենք տեսել։ Ողոքում են նրա համար, որ իր պատուհանն են փակել։ Այդ դրամն է ոքը դայ ծավը տան դուք որտես նա լուսամուտից փակված է բայց նա իր իրավունքներն է բանան պաշտպանին չեն է դիցան մխիթարանը թափով է դրամը Իդե բնակիչներից մի քանիսի ընդմամբ կոմիտաս սրճարանն ու իդեալը կապ ունեն իրար հետ, իսկ ըստ հայկական ժամանակի իդեալի վարձակալությամբ զբաղեցրած տարածքը պատկանում է նշված սրճարանի տիրոջ եղբորը ազգային ժողովի պատգամավոր Արմեն Մխիթարյանին։ Հաշվի առնելով այն վարկածը, թե այս պատմության հիմքում կարող է ընկած լինել նաև Տիկին Նազարեթյանի բնակարանը, փորձեցինք հասկանալ, թե բարեկամ ունի արդյոք Ամալա Նազարեթյանը։ Հարևանությամբ բնակվող Տիկին Սեդան խոստովանեց, որ հեռավոր ազգականն է, ինչպես նաև տեղեկացրեց, որ երկու հարազատ քույր ունի Տիկին Ամալան, նրանցից մեկը Գայանեն աշխատում է Նաիրիտ գործարանում։ Տիկին Սեդան ևս մեկ անգամ հաստատեց, որ իր ազգականը հոգեկան խնդիրներ երբեք չի ունեցել, իսկ ինչ վերաբերում է բնակարանին, ապա հարցին, թե այլ մարդ գրանցված չէ այս բնակարանում, նա պատասխանեց. Կարծեմ չէ։ Իր անունով է հենց այդ։ Իրեն անունով է, ինքը կրթված աղջիկ է, աշխատում է Աստրոսկովան, ռուսական ուսումնարան, մաթեմատիկայի դասախոս էր, ես այդքան եմ գիտեմ, իսկ այն մնացած է 10-15 տարի մեկ մեր կապերը խզեցին։ Իդե բնակիչներից Տիկին Ամալայի ազգականների մասին տեղեկատվություն էին ուզում պարզել նաև Հելսինկյան ասոցիացիայի դիտորդները։ Այսօր ասոցիացիայի նախագահ Միքայել Դանիելյանը նույնպես այցելել էր հոգեբուժարան։ Մեզ հետ ունեցած զրույցում նա փաստեց, որ Ամալա Նազարեթյանն այդ պահին նորմալ վիճակում է եղել, սակայն բժիշկները հավաստիացրել են, թե դա միայն դեղերի ազդեցության շնորհիվ է եղել։